Ես վստահ եմ, որ որևէ այնտեղ խորը ճգնաժամ չլինի, եթե դրսից պարտադրված չլինի, այսինքն ռուսական մոդելը այստեղ չէ, ուղիղ չվերցվի եւ իշխանության հենց թույլ տվությամբ, հենց իշխանության համաձայնությամբ այստեղ Քոչարյանի ֆրակցիան շատ ավելի քիչ դեր կարող է խաղալ, ներդրվի ուղղակի Հայաստանում այդ անցանկալի անձանց, այդ անցանկալի կազմակերպությունների ցուցակը ուղղակի դակեն, որպեսզի հաջողանան Ռուսաստանին։ Մնացած պարագաներում Հայաստանը այն ռեսուրսը չունի, որպեսզի իրեն պահի Ռուսաստանի եւ Ադրբեջանի նման, նա պետք է հստակորեն հաշվի նստի եվրոպական կառույցների հետ, որոնցից ստանում է հսկայական օգնություն եւ ֆինանսավորում, հենց բյուջետային ֆինանսավորում, Հայաստանի բյուջեն նաեւ ստանում է այդ ֆինանսավորումը մարդու իրավունքների պաշտպանության համար, ժողովրդավարական պրոցեսների կայացման համար, իշխանության տարբեր օղակների վերազինման, վերագործարկման, բացեք ընդհանրը ցանկացած կառավարության սեգմենտի կայք, կտեսնեք թե Եվրամիությունը կամ Եվրոպա կանալ կառույցներ, որքան ֆինանսավորում են տվել ընդհանրը կայքը սարքելու, ընդհանրը տեսանելիությունը ապահովելու ուղղությամբ, էլ չեմ ասում տարբեր ռեֆորմների։ Ոստի մենք այդ ռեսուրսը չունենք, որպեսզի փակվենք, եւ այստեղ Քոչարյանի գործոնը շատ փոքր է, որպեսզի որոշիչ դեր կատարի։